Զինվորների եւ ուսանողների հանդիպումը զինվորական ողջույնով է սկսվում, շարունակվում ազգային երգու պարով։ Մայր բուհի ուսանողները կրկին Արցախում են, այս անգամ առիթը Եղնիկներ զորամասի հիմնադրման 25-ամյակն է, համասահանականները զինվորներին շնորհավորելու են եկել մշակութային հարուստ ծրագրով։ Հաճելի է, երբ մեր ուսանողները հենց զինվորներին եկել են շնորհավորելու, մշակութային միջոցառումներ կազմակերպելու։ Եվ Երևանի Պետական Համալսարանի եւ մեր բոլորի համար անչափ կարեւոր է նմանատիպ միջոցառումների կազմակերպումը։ Նպատակը երևի թե ավելի շատ մեր զինվորներին մոտ լինելը ու իրենց այս մի օրը ու մի քանի ժամը փորձել հնարավորինս հետաքրքիր ուրախ դարձնել։ Զինվորից հեռու, բայց միշտ զինվորի կողքին այս գաղափարն է մայր բուհի ուսանողներին տարին առնվազն երկու անգամ Արցախ բերում, ինչը վստահ են ոգևորում և ուժ է տալիս մեր սահմանապահներին։ Շատ գոհ շնորհակալ ենք նման այցերի համար և ձեզանից հաճախակի սպասում ենք այդպիսի այցեր։ Արցախյան շարժման 30-ամյակի պուրակը համալսարանականները բերձորում են բացում, որպես հայկական երկու հանրապետությունների զարթոնքի և անկախության խորհրդանիշ։ Մեծ օր է մեզ համար եղել այն օրը, երբ սկսվեց շարժումը։ Շարժումը մեզ միացրեց, շարժումը մեզ վերացնեց, մեզ կրկնակի հայ դարձրեց։ Պուրակում տնկվող յուրաքանչյուրն կուզենի այսօրվա սերնդի մոտ ավելի է ամրապնդում սեփական հողին տեր կանգնելու և կրկին Արցախ վերադառնալու ձգտումը։ Գալով այստեղ ծավ տնկելով, ուսանողը մի ուրիշ տիպի է կապնվում այս հողին, հասկանում է, որ այստեղ նրան ինչ-որ կապող մասնիկ կա։ Ուսանողների հաջորդ այցը Արցախ չի ուշանա, մինչ այդ ընկուզենիները կամրանան հողում, կծախկեն, ավելի գեղեցկացնելով Արցախը մայր Հայաստանին կապող ռազմավարական ճանապարհը։ Ժիրայր Գրիգորյան, Հայլուր։